հիմնականում ներկայացնում ենք այն աշխատանքը, որը արվել է, եւ շատ քիչ քաղաքական խոսք ենք ասում, բայց կարծում եմ այսօր ավելի շատ քաղաքական խոսք պիտի ասեմ, քան թվարկված աշխատանքները, որովհետեւ պարոն Մեխակյան այդ աշխատանքների ամբողջ ծավալը ներկայացրեց։ Ընդդիմությունը հիմնականում ասում է, որ ընտրությունները տեսակի միջև ընտրություններ են։ Սա միակ հարցն է, որի հետ մենք ընդդիմության հետ ունենք համաձայնություն։ Սա պարոն Մեխակյանի տեսակի եւ Ռոբերտ Քոչարյանի ու Քոչարյանների տեսակի մեջ ընտրություններ են։ Սա գործ անող դպրոց, մանկապարտեզ, ճանապարհ կառուցող պաշտոնյայի ու մագնիսով ջրաչափ կանգնեցնող եւ ջրագողությամբ սեփական ջերմոցը ջրող պաշտոնյայի միջև ընտրություններ են։ Այս երկիրը քանդողների ու երկիր կառուցողների տեսակի միջև ընտրություններ են։ Եվ ես վստահ եմ, որ այդ տեսակների մեջ մեծ հաշվով ընտրություն ունենալ հնարավոր չի։ Եվ ես վստահ եմ, որ այն աղմուկ աղաղակը, որ քոչարյանական ընդդիմությունը քոչարյանական լրատվամիջոցներով կապել էր Դողսում մի միջոցառման հետ, որին ներկա եք եղել դուք, որին ներկա էին եղել ձեր համագյուղացիները, եւ գոնե դուք գիտեք, որ դա պարբերաբար իրականացվող միջոցառում էր ձեր համագյուղացու կողմից։ Մենակ այդ աղմուկ աղաղակը, մենակ այդ հարայ հրոցը վկայում է նրա մասին, որ իրենք էլ հասկանում են, որ մագնիսով ջրաչափ կանգնացնողի ու գյուղում դպրոց կառուցողի միջև ընտրություն լինել հնարավոր չի։ Ռոբերտ Քոչարյանի օգտին Հայաստանում ընտրություն կազմակերպել հնարավոր չի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։